Aha. Bak ki yok değil mi? Suyun altında. Bakfum kaose. Հորդարատան ձրևների հետևանքով Ադրբեջանի մայրաքաղաքը հեղեղվել է։ Հզոր ցիկլոնը ջրիտակ է առել Բաքուն, ողողելով փողոցները, որոնք անանցանելի են դարձել նույնիսկ մեքենաների համար։ Տներն ամբողջությամբ ջրի մեջ են։ Իրավիճակը դուրս է վերահսկողությունից, մարդկանց տարհանում են պատգարակներով։ Աղքատ բնակավայրերում խրճիթի նման տներն ընդհանրապես հողին են հավասարվել։ Հեղեղը սրբել տարել է մարդկանց ունեցած չունեցածը։ Ադրբեջանցիները վախեցած են, ջրի բարձրությունը հասել է 50 սանտիմետրի։ Բաքվի իշխանությունը չգիտի, ինչու այդպես եղավ, անձրևատար համակարգն է վնասված, թե գերատեսչությունները չեն պատկերացրել տեղումների մասշտաբները։ Թերևս շինարարության ընթացքում որոշ թերություններ են եղել, ամեն դեպքում դեռ վաղ է միանշանակ գնահատական տալ։ Երեկոյան համապատասխան գերատեսչությունները կհանդիպեն, կվերլուծեն իրավիճակը և քայլեր կձեռնարկեն։ Իսկ մինչև երեկոյան իշխանավորները քննարկեն, Բաքուն պարալիզացված է, ողողված է Հեյդար Ալիևի անվան կենտրոնական պողոտան, որտեղ ուղևորատար ավտոբուսը խորտակվել է թունելում։ Այս պահին աշխատում ենք հեռացնել այսքան կուտակված ջուրը։ Հեյդար Ալիևի պողոտայի մի հատվածում սահմանափակվել է մեքենաների տեղաշարժը։ Ամեն բան պետք է անենք, որ վիճակը դուրս չգա վերահսկողությունից։ Գետերի վերածված փողոցները օրվա միակ աղետը չէ, որ պատուհասել է Բաքվին։ Ավելի ուշ հրդեհի ճիրաններում հայտնվեց Հեյդար Ալիևի անվան նավթավերամշակման գործարանը։ Զուգահեռ տարհանման աշխատանքներ էին նաև այս ձեռնարկությունում։ Հրդեհը շիջման աշխատանքներին ներգրավել են ուղղաթիռները։ Ժամեր անց հաջողվել է տեղայնացնել քիմիական գործարանի հրդեհը։ Ալիևի վարչակազմը հաշվում է վնասի չափը։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն,